Շնորհակալություն, պարոն Թաթոյան, ես շատ կարևորում եմ մեր համատեղ աշխատանքը եւ շատ կարևորում եմ, որ բազմաթիվ խնդրահարույց խնդիրներ մենք հարցեր կարողանում ենք միասին քննարկել։ Մի քանի հարց ունեմ, կուզենայի նշեիք։ Շատ գիտեք, որ քրեակատարողական հիմնարկներում հիմնականում դժգոհությունը բողոքները եւ հացադուլների հիմնական մոտիվացիան ձգձգվող դատական նիստերն են, հատկապես հիմա, երբ կան առողջական խնդիրներով, իսկապես կալանքը որպես պատժի միջոց անհամատեղելիության հետ կապված ձերբակալվածներ, դատապարտյալներ եւ դատական նիստերը անհարգի ձգձգում են, դատավորները երբ հավես ունենում են, այն ժամանակ նիստանում են, արդյունքում հունվարի 8-ին մենք ունեցանք Ծաղիկյանի, Կարեն Ծաղիկյանի հետ կապված մահվան դեպք, երբ ընդամենը 2 օր շուտ, եթե դատավորը չալարեր եւ դատական նիստաներ, հնարավոր կլներ փրկել մարդու կյանքը։ Երկրորդ խնդիրը, որին կուզենայի անդրադառնայինք, այդ քրեակատարողը, մենք հասկանում ենք, արդեն առանձնացվել է, առանձին պոակ է, բուժ ծառայությունները, բայց այդուհանդերձ, ըստ իս դա ֆիկտիվ բնույթ է կրում, շարունակում են նրանք կարծես թե այսպես նայեր քրեակատարողականի պետի աչքերին եւ ի վերջո թե նա ինչպես կթելադրի այս կամ այն դատապարտյալի կամ ձերբակալվածի հանդեպ։ Այստեղ խոսվեց նաեւ, հա, ատելության խոսքի մասին։ Ես ուզում եմ շարունակել իմ գործընկերների միտքը, ուրեմն այո, եւ հատկապես խոսել կանանց հանդեպ թիրախավորված թշնամանքի մասին։ Չկա դա այս դահլիճում որևէ կին, թե այս շարքում նստած, թե այս, թե այն, ով իր հրապարակային հայտնած մտքի համար չի դարձել ատելության թիրախ, ամենասարսափելի, ամենագրեհիկ, ամենավիրավորական, վիրավորելով մեր ընտանիքները, մեր երեխաներին, կրկնում եմ, բոլորը, բոլորը, ովքեր հայտնել են հրապարակային խոսք, ունեցել են սկզբունքային դիրքորոշում, անկախ իրենց քաղաքական դիրքորոշումներից։ Եվ նաև կուզենայի խոսեիք ձեր, ես չեմ հավատում, որ օրենսդրական ճանապարհով մենք սա կարող ենք կանխել, եւ նաեւ եկեղեցին դարձավ թիրախ ապելության։ Ընդհանրապես չեք կարծում, որ սա ինչ որ մի այլևս քաղաքական կոնսենսուսի, ես կարձագանքեմ, ես ինչ լուծում եմ տեսնում սրա հետ կապված։ Տիկին Զորաբեն, հարցերը երեքն էին, շնորհակալ եմ կարևոր հարցադրումների համար։ Քրեակատարողական հիմնարկների հետ կապված, ակնհայտ է, որ այո, հացադուլների մեծ մասը պայմանավորված է քրեական գործերի հետ, մեղադրանքների հետ, դա կլինի նախաքննություն, կլինի դատաքննություն, բայց մեծ մասը ամեն դեպքում դատարանների փուլում գտնվող գործերն են։ Եվ ուզում եմ նաև նշել, որ այո, քաշքշուկների խնդիրը կա, դատական նիստերի ուշ նշանակման, այստեղ ծանրաբեռնվածությունն է դատավորների եւ այլն, բայց փաստ է, որ կա խնդիրը։ Ինչ վերաբերում է բժշկական ծառայությունների, նախ հատուկ ուզում եմ նշել, որ հացադուլ հայտարարած անձի նկատմամբ պետք է վերաբերմունքը լինի թերապևտիկ տեսանկյունից, այսինքն բժշկական։ Ինչ վերաբերում է քրեակատարողական հիմնարկներում բուժ ծառայությանը, հատուկ ուզում եմ նշել, որ քրեակատարողական բժշկության կենտրոն ստեղծել է դրականներ, բայց այն փաստացի չունի անկախություն։ Կանանավորված, դատապարտված անձիկ ունեն ցածր վստահություն բժիշկների նկատմամբ։ Բժիշկների աշխատավարձը, սոցիալական երաշխիքները ցածր են։ Ցածր համալեր, իսկ երբեմն տեղեր կա, որ առհասարակ չունենք բժիշկ, բուժ աշխատողներ։ Օրինակ Սևան քրեակատարողական հիմնարկում հոգեբուժը ենթադրենք հեռախոսով հոգեբուժական խորհրդատվություն է մատուցում։ Դա շատ վատ է, որովհետև հոգեբուժը մենք պետք է հաստիկ ունենանք, բայց խնդիրը նաև համակարգային է, աշխատավարձը ցածր է, գրավիչ չէ։ Դա համար մենք աջակցում ենք նաև, որպեսզի ավելի գրավիչ դառնա, ավելի պաշտպանված լինեն բուժ աշխատողները, հոգեբանները, քրեակատարողական ծառայողները, եւ ավելին, բժիշկը վերաբերվում է հաճախ որպես կանանավորված անձ դատապարտյալին, իսկ նայել ոչ թե որպես, եւ ոչ թե որպես պացիենտ, եւ նայել որպես ուսադիրներով մարդ։ Եվ ուզում եմ նաեւ նշել, դեպքեր կան, այո, երբ քրեակատարողական ծառայողների կողմից կա այդ տրամադրվածությունը անդադ իրենց ազդեցության տակ պահելու բժիշկներին, ավելին, բժիշկների նույնիսկ կար, ովքեր ուզում էին տեղափոխվել այդ համակարգ, որտեղ սոցիալական երաշխիքները բարձր էին։ Հատուկ ուզում եմ կարևորել այստեղ քրեակատարողական ծառայության ղեկավարի հետ իմ անընդհատ քննարկումները։ Մենք անընդհատ կապի մեջ ենք, խնդիր լինի, անմիջապես տեղեկացնում ենք, համատեղ աշխատում ենք, ես դա շատ բարձր եմ գնահատում, եւ նաեւ արդարադատության նախարարության ոլորտային փոխնախարարն է մեր աշխատակազմի հետ շատ բարձր որակով աշխատանք տանում, դա շատ գնահատելի է եւ օգնում է խնդիրները միասին համատեղ հաղթահարելու։ Ինչ վերաբերում է ատելությանը, այո, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված ցավոք սրտի կար որոշակի լարվածություն։ Գիտեք, ես ուզում եմ մի կարևոր հարց
այսպես արձանագրում անել։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին Վեհապար Հայրապետի Հովապետությամբ բացառիկ դերակատարություն է ունեցել հայ ժողովրդի եւ պետականության կյանքում։ Հատկապես կարևոր է Եկեղեցու դերը, Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դերը Սփյուռքում, որտեղ ունեցել է նաև ինստիտուցիոնալ նշանակություն, մարդկանց համախմբելու, եւ Հայ առաքելական Եկեղեցին կարևոր դեր է ունեցել նաև մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Այնպես որ ես կարծում եմ, մենք բոլորս պետք է այս լարվածության, նաև այս լարվածությունները հնարավոր թույլ չտանք, եւ գիտեք, դա վերաբերում է բոլորին, մասնավոր ընտանեկան կյանք, ասեցիք, ճիշտ եք ասում։ Բոլորին կա, այսօր բոլորը այդ ռիսկի տակ են, որ չենթարկվեն, եւ ես կարեւորում եմ ազգային ժողովի այն քննարկումները, մեր այն գործընկերների կոչերը, ինչը շատ նկատվում է ազգային ժողովին, պետք է ասեմ, թող այդ 1-2 դեպքը չստվերի, շատ է իմ աշխատանքը հատկապես այդ ուղղությամբ ակտիվ, եւ ես պետք է գնահատելի համարեմ մանավանդ աշխատանքային խումբ է ստեղծված եւ այլն, որը հանդես է գալիս հենց այդ դիրքերից, որպեսզի մենք ունենանք մենք չունենանք այդպիսի դրսևորումներ, այսպես ասած։ Շնորհակալություն։ Նաիրա Զորաբյան։ Շնորհակալություն, պարոն Թաթոյան, չեք կարծում, որ իհարկե շատ կարևոր է աշխատանքային խումբը ստեղծվելը, բայց մենք կատարեցինք քրեական օրենսգրքում փոփոխություն, բայց կարծես թե դա չի դառնում զսպող մեխանիզմ, որպիսի այս գեր կոնսերվա այս ահագնացող թշնամանքը, ես ինչի եմ հատուկ առանձնացնում նաև կանանց, որովհետև այո, եւ խորհրդանում, եւ խորհրդանից դուրս այն կանայք, ովքեր ակտիվ քաղաքական հասարակական գործունեությամբ են զբաղվում, եթե ունեն սկզբունք եւ եթե պատրաստ են պաշտպանել իրենց սկզբունքը, հակառակ կողմից ես հիմա չեմ կարդում, թե ասենք օրինակ ինչ բնույթի, ես ամբյոնից մի երկու հայտարարություն ելույթի ժամանակ կկարդամ, ասենք ինչ բնույթի սերապաթոլոգիկ թշնամանքի եւ հայհոյանքի են արժանանում։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ լուրջ քննարկում եւ առաջարկում եմ ձեզ միասին, երբ որ այս կորոնավիրուսային էպոպեան կանցնի, հրավիրել խորհրդանական լսումներ, եւ ինչպես Շվեյցարիայում, միգուցե մենք գնանք քաղաքական ուժերի, մեդիայի եւ հասարակական սեկտորի հետ, ինչ ասեմ, հա, ջենտլմենական, բարոյական պայմանավորվածության, որտեւ ես կարծում եմ, միայն մեր ներսում ունենալով այդ զսպող կարմիր գծերը մենք կկարողանանք սա հաղթահարել։ Այլապես ցանկացած օրենք մնալու է ընդամենը դարակում դրված, եթե ամեն մեկս մեր ներսում չունենա այն կարմիր գծերը, այն ստոպը, որից անդին մենք իրավունք չունենք մեզ թույլ տալու։ Տիկին Զորաբյան, կարճ արձագանք եմ, գիտեք, միայն այդ օրենքը չի օգնի, որպեսզի մենք ամբողջությամբ վերաստենք այդ երևույթ հեվարին։ Դա բոլորիս ներգրավածությունն է պահանջում, այո, հատկապես հանրային գործիչների եւ այլն։ Եվ ուզում եմ նաեւ կարևորել մեր լրագրող գործընկերների դերը, սկսած վերնագրերի ընտրությունից մինչև այդ ձևակերպումները ճշտաները, ավելին լրատվամիջոցները, ես միշտ խնդրում եմ մեր լրատվամիջոցների գործընկերներին, որպեսզի հեռացնեն իրենց հրապարակումների տակից այդ մեկնաբանությունները, որտեվ եվրոպական դատանի նախադեպային որոշում էլ կա, որ դա լրատվամիջոցի պարտականությունն է։ Բայց ամեն դեպքում, այո, պետք է համատեղ ջանքերով աշխատել այդ ուղղությամբ։ Ես ուզում եմ նորից նշել, որ ազգային ժողովի հետ համագործակցությունը այս առումով կարևոր է, հենց հանրային իրազեկումների առումով, եւ ես ուզում եմ դրական գնահատել մարդու իրավունքների պաշտպանի այն փորձը, որ կա խորհրդարանի հետ։ Շնորհակալություն։